Հայաստանի անկախության 52-ամյա գինարիտով հոյիտալ եմի կարոշճական հանցնաղումբին կազմակերպությամբ 3 երեկոյան Բուրջամդի Զավարյան Բողոսարիս տաշտին վրա տեղի ունեցավ հեղափոխական երկերու պարադոնմը մեկնաբանությամբ Ներսիկ Իսպիրյանի։ Երկանտեսին սկիզբը հոյիտալ եմի անունով խոսքարավ Շանթ Վարդանյան, որ շեշտեց թե մայիսյան հաղթանակով գերդված անկախությունը դժվար արակելություն մներ և որ անկախությունը պահպանելը առավել դժվար և պատասխանատու գործ է։ Մեծ տիպով հայորդիներ ու ներկայությամբ կայացած երկանտեսին Ներսիկ Իսպիրյան երկեց ազգային հայրենասիրական և հեղափոխական երկեր և բոլոր ներկաները ու հատկապես երիտասարդությունը իր ուխտը վերանորոգեց, շարունակել պայքարը մինչև ազատ անկախ և միացյալ Հայաստանի համահայկական երազին իրականացումը։